Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ համայնայության մայրաքաղաք Երևանից։ Այսօր դեկտեմբերի 17-ն է 2025 թվական։ Կխոսենք աշխարհաքաղաքական, տարածաշրջանային, ներպետական, ուշագրավ թեմաներից, որոնք կներկայացնեմ իմ մեկնաբանությամբ։ Երեք անդրադարձանք, որ թե Իրանից, թե Ռուսաստանից թրիփի հետ կապված, Տրամպի ուղու հետ կապված միաժամանակյա հայտարարություններին, այսօր շարունակենք այդ թեմաներով։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին ասել է, իմ կարծիքով ԱՄՆ նախագահը հնարավորություն ուներ ստանալու Նոբելյան խաղաղության մրցանակը, եթե շարժվեր ճիշտ ուղղությամբ, եւ ես ցավում եմ, որ Նոբելյան խաղաղության մրցանակի համար նրա ջանքերը հանգեցրին Իրանի վրա ռազմական հարձակման։ Սա այն բանն է, որ իրանցի ժողովուրդը չի կարող անտեսել կամ մոռանալ։ Նյու Յորքում վերջերս կայացած բանակցությունների ժամանակ ես կրկին առաջարկեցի այս խնդրի դիվանագիտական լուծում, որը ցավոք չընդունվեց չափազանց մեծ ամբիցիաների եւ տարբեր լոբբինգների ազդեցության պատճառով, նշել է Իրանի արտգործնախարարը։ Ինչու եմ ասում, որ անգամ այս թեմայով դա էլի մեզ վերաբերվող հարց է, որտեղ Իրան-Ամերիկայի Միացյալ Նահանգներ հարաբերությունները կարգավորված չեն, եւ Իրանը ունի դժգոհություն, որ Միացյալ Նահանգները ներկայացված լինեն իր հյուսիսային սահմանին։ Եվ հարցը նա է, որ եթե իր սովորության համաձայն փորձի Դոնալդ Տրամպը գնա գործարքի եւ հաջողվի գործարք կնքել, Իրանը պետք է ասի, այդ գործարքի մեջ հաշվի առիմ շահերը, այդ ճանապարհը չի գործելու։ Իսկ եթե այնուամենայնիվ համաձայնության չգան եւ հերթական հարվածները ստանա, Իրանը դրանից չի վերանալու, բայց Հայաստանին պետք է ասի թշնամուն չբերես մտցնես այնտեղ։ Եվ մենք չենք կարող հաշվի չառնել Իրանի շահերը, եթե դա սրված լինի Ամերիկայի հետ։ Եվ նույն հաջողությամբ նույն խնդիրը վերաբերում է Ռուսաստանին, պատահական չէ, որ երկուսը միաժամանակ անդրադարձան։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները գնա Ռուսաստանի հետ գործարքի, անվերապահորեն այդ գործարքի ընթացքում Ռուսաստանը պետք է ասի, դե ինձ էլ մի հատ թեթև հաղթանակ նվիրի, որպեսզի ես իմ ժողովրդին արդարացնեմ, որ Ամերիկայի հետ նորմալ է ամեն ինչ։ Այդ ճանապարհը ես պիտի մասնակցեմ կամ դա պետք է լինի իմը, եթե ուզում ես մենք լավ հարաբերության մեջ լինենք։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը գնան կոշտ առճակատման, այդ դեպքում համենայն դեպս Ռուսաստանը բավարար ուժ ունի այն չափով, որ մեր իշխանություններն են ներգրավվել Վլադիմիր Պուտինի տակը, Հայաստանին ասի դա պետք է չլինի, կամ պետք է լինի իմ ուզածով, ոնց որ մենք պայմանավորվել էինք Եռակոմ Ադրբեջանի հետ, կամ չի լինելու, իսկ ինքը բավարար չափով ուժ թողել է Հայաստանի վրա ազդելու։ Հազիվ մտածում էինք, որ գոնե կհանեն Ռուսաստանին այստեղից, ինչպես տեսնում եք, չէ, ու պատահական չի երկու կողմի ակտիվությունը միաժամանակ։ Երեք դրա մասին խոսեցի, իսկ այսօր նաև պատկերացնում եք, հիմա կխոսենք նաև Ռուսաստանի քայլերից։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչիի հետ բանակցությունների բացման ժամանակ հայտարարել է. երեք ասացինք, որ այսօր հանդիպումը տեղի է ունենալու Ռուսաստանի եւ Իրանի միջև համապարփակ գործընկերության համաձայնագիրը սահմանում է ուղղություններ բոլոր ոլորտներում 20-ամյա հեռանկարով։ Հիմա տեսեք, մենք մի հատ մտադրության հուշագիր ենք ստորագրել 1 տարով Ամերիկայի հետ, 3 հատ հուշագիր Ամերիկայի հետ, 1 տարով մտադրությունների հուշագիր։ Ու չգիտենք մի տարի հետո եթե աշխատանքները առաջ գնացած չլինի, եւս մի տարով կերկարաձգեն, թե կասեն էլ իմաստը, որ եթե գործնական քայլեր էլ արված չլինի, որովհետև մտադրության հուշագիրը կարճաժամկետ է արվում մի բանի համար, որ եթե մի տարին ձեզ բավարար չի կոնկրետ քայլեր անելու, անընդհատ չենք դնելու այդ հուշագիրը երկարացնենք, որ ինչ անենք։ Մտադրությունը ընդամենը գործնական քայլի պետք է մղի։ Դրա համար է, ոչ ավելին։ Եթե մի տարին ձեզ բավարար չի, ուրեմն դա իմաստ չունի։ Իսկ հաշվի առնելով այն հանգամանքը, որ առջևում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում պետք է մտածեն, թե կոնգրեսի ընտրություններն ինչ կլինի եւ դա որքանով խնդիր կառաջացնի Դոնալդ Տրամպի համար, հաստատ մենք նրանց համար առաջնահերթություն չենք։ Եվ
Սա ուղղակի նրա համար, որ տեսնենք, Իրանը շատ ակտիվ ձևով Ռուսաստանի հետ 20-ամյա հեռանկարով համաձայնագիր է ստորագրում համապարփակ գործընկերության։ Լավրովը նշել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը մի քանի օր առաջ քննարկել են այս կարևոր փաստաթղթից բխող նպատակները։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Ռուսաստանին Իրանին աջակցելու համար ԱՄՆ-ի եւ Իսրայելի կողմից հարձակման ժամանակ հայտարարել է Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին։ Այսինքն հատուկ շնորհակալություն է հայտնում Ռուսաստանին Ամերիկայի եւ Իսրայելի դեմ պատերազմի ժամանակ աջակցության։ Ու այս ամեն ինչը Հայաստանին ոնց որ թե լավ չի վերաբերվում։ Մենք լրիվ մեր օրակարգն ունենք, մենք շարժվում ենք մեր օրակարգով, հա։ Չենք նկատում, թե ինչ է կատարվում, մեր շուրջ ինչ է կատարվում, որովհետև երբ որ անդադ այդ մասին ասում ենք, դե մեր մասին չի, հմել հո մեր մասին է։ Հայաստանի կառավարությունից հայտնում է Երևանում Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի եւ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Ավերչուկի համանախագահությամբ կայացել է Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի հերթական 24-րդ նիստը։ Վերլուծվել է Հայաստանի եւ Ռուսաստանի միջև առևտրատնտեսական եւ մշակութային հումանիտար հարաբերությունների ողջ համալիրը, ինչպես նաև սահմանվել են երկկողմ եւ բազմակողմ ձևաչափերով համագործակցության զարգացման հետագա քայլերը։ Կողմերը հատուկ անդրադարձել են էներգետիկայի, հատուկ անդրադարձել են, պարզմավորապես այս հասարակ անդրադարձել կա, քանի ոլորտների են հատուկ անդրադարձել։ Էներգետիկա, արդյունաբերություն, տրանսպորտ, գյուղատնտեսություն, թվայնացում, առողջապահություն, մշակույթ, գիտություն, կրթություն, զբոսաշրջության ոլորտներին, ժողովուրդ ջան։ Ով է Ռուսաստանին Հայաստանից հանում, Փաշինյանը, որ ոլորտից են հանել ռուսներին։ Բացի այս ոլորտները տակը ինչ մնաց։ Մնացածիներ հատուկ չեն անդրադարձել, բայց անդրադարձել են։ Միջկառավարական հանձնաժողովի համանախագահների մասնակցությամբ ստորագրվել են նաև մի շարք երկկողմ փաստաթղթեր Ռուսաստանի եւ Հայաստանի գերատեսչությունների մակարդակով։ Ժողովուրդ ջան, խնդրեմ։ Ու պատահական չէ, որ Նիկոլ Փաշինյանը Գերմանիայից գնաց Ռուսաստան ոչ իր կարգավիճակին, պաշտոնի կարգավիճակին, ոչ թե իր անձի գնաց Միշուստինի կազմակերպած մասնակցելու ԵԱՏՄ ֆորումին, որովհետև իրանք խնդիրներ ունեն Ռուսաստանի հետ հարաբերությունները խորացնելու։ Ինչ Եվրոպա։ Իդեպ այդ հարցում ինքը անկեղծ է, ինքը Եվրոպայից ասեց, որ մենք չենք գալու ձեր մոտ։ Այդ իրան սատարողներն են ասում, վերջ, Եվրոպայից ասում են, որ երբեք Հայաստանն այսքան մոտ չի եղել, վաղը մյուսները որ հարցարում իշխանությունները կասեն, շոտ, բայց ով է ձեզ տենց բան ասել։ Կամ ով է ձեզ ասել, որ Տրամպի ուղին դա անվտանգության երաշխիք էր։ Մենք տենց բան ասել ենք, հա մեր սազանդարներն են ասել, դուք չհավատայիք իրանց։ Մենք ի՞նչ կապ ունենք իրանց հետ։ Բայրեկ որ իշխանությունն ասում է, որ դա ընդհանրապես բիզնես պրոյեկտ է, ինչ անվտանգություն։ Բայց չեք հիշում օգոստոսի 8-ից ինչ էին ասում, բայց այսօր այս ամեն ինչը մեր շուրջ է, ժողովուրդ ջան։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, գիտեք, նաև հիմա ուկրաինական պատերազմի հետ կապված բավական լարված իրավիճակ է, որովհետև Եվրոպան պինդ կանգնած է Ուկրաինայի թիկունքին, Դոնալդ Թրամփը խոստումներ է տալիս Ռուսաստանին, բայց չի կարող կատարել, դրա համար հասկանանք ինչ փուլում են գտնվում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է. Ուիտքոֆն անշարժ գույքի գործակալ էր Նյու Յորքում եւ շատ բան չգիտեր Ռուսաստանի սահմանների կամ գետերի, ինչպես նաեւ այն վայրերի մասին, որտեղ աշխատում էր, բայց ցույց տվեց, որ իդեալական բանակցող է։ Սա իր հատուկ ներկայացուցիչի մասին է խոսում։ Անշարժ գույքի գործակալ էր ու բացարձակ պատկերացում չուներ, բայց ինչ գործ ուներ այդ անշարժ գույքի գործակալը, այդպիսի առանցքային դերակատարություն ունենար ու այդպիսի բանակցություններ վարել մի գործից, որից բացարձակ տեղյակ չի։ Ումով եք բերել լցրել այդ ապարատը։
Եվ գիտեք ի՞նչն է հարցը, ես պատահական չէր, որ հիշացրեցի, թե ապարատում ովքեր են աշխատել, հիշեցնելով Զբիգնև Բժեզինսկու մասին, որ անգամ այնպես չէ, որ նախագահը մեծ հեղինակություն ուներ, բայց ինքը իր հեղինակությամբ ու կշռով հարցեր էր լուծում, որ մինչև այսօր հիշում ենք Հենրի Քիսինջերի մասին, որ երկու նախագահի հետ աշխատել է, երկուսն էլ նենց հաստատ չէին փայլում հեղինակությամբ, բայց ինքը իր կշռով ու հեղինակությամբ իր ճկունությամբ հարցեր էր լուծում։ Ինչի մենակ այդ ասենք, ինչի հանրապետական ուրիշ ադմինիստրացիայում ուրիշ մարդիկ չեն եղել։ Քոլին Փավելը, որ ազգային անվտանգության գծով խորհրդական էր, դեռ Բիլ ներողություն Ռոնալդ Ռեյգանի ժամանակ, իսկ արդեն Ջորջ Բուշ կրտսերի ժամանակ պետքարտուղար էր, դեմք էր, նա մի հատ բան էր խոսում, աշխարհը մուշուշով հետևում էին նախագահները ասեն, այս ինչ ասում, Կոնդոլիզա Ռայսը, որը եղել է Ջորջ Բուշ կրտսերի ժամանակ անվտանգության գծով խորհրդական, իսկ երկրորդ պաշտոնավարման ժամանակ եղել է պետքարտուղար, ու Ջորջ Բուշ կրտսերն էլ առանձնապես չէր փայլում իր հեղինակությամբ ու կշռով, դրա փոխարեն կոմպենսացնում էր ապարատը, իսկ այսօր սենց հեգնանքով խոսալը, որ անշարժ գույքի գործակալին բերել ես, որ բանակցություններ վարի, բայց ոնց որ լավ բանակցություն ա վարում, Ջարեդը էլ իր փեսեն է, հիանալի տղա է, մենք բոլորս դա գիտենք, բայց Սթիվը հիանալի բանակցող է, Ուիտքոֆի մասին է խոսքը, եւ ես նրա մեջ մեկ բան նկատեցի, նա պարզապես լավագույն բնավորություն ուներ, Նյու Յորքում բոլորի հետ 20 տարի շփվելուց հետո ես դա հասկացա, կային այլ մարդիկ, որոնք հիանալի բանակցողներ են, սակայն նախ նրանց հետ պետք է անցնել երրորդ համաշխարհային պատերազմի միջով, իսկ մենք դա չէինք ուզում, հայտնել է Թրամփը։ Գիտեք այս բանակցությունը, որ մարդ, որոնք բացարձակ գաղափար չունեն արտաքին քաղաքականությունից, բայց լավ բանակցող են, ինչ երկու բիզնեսմենի ուղարկել ես բանակցելու, որ ինչ անեն։ Նստեն բացատրեն այս սենցա են նեցա, որի դիմաց ինչ ասեն Ուկրաինայի հողերը տվեք մեզ, մենք է ձեզ հողեր կտանք, որտեղ օգտակար հանածո կա Ամերիկային։ Էսա ձեր բանակցելը։ Բայց սա ջերի երես դուրս գալի, չէ։ Այսինքն այդ է ձեր բանակցությունը, որ գնացել եք Ուկրաինայի հողերով, ձեզ համար հողերի հարցեր եք լուծում, ինչպես կասեին անտիկ հույն փիլիսոփաները հողերես ձեր անգրագետ գլխին։ Բայց դրա համար առաջ չի գնում այս գործը։ Որտեղ այս մարդկանց պատկերացումը դա է, որ ցանկացած բիզնեսմենի կարած բերես տնես ու ասես գնա բանակ, քանի անգամ է իր անձնակազմի, իր ապարատի մարդիկ են անգրագետ բաներ են, ասել բարբերաբար հրադարձել են, ասում են Ջորջ ջան, սրանք դպրոց գնացել են ընդհանրապես, բու ավար, ինչ եք Ամերիկայի բոյերը հեղինակազրկում, ուրեմն ես կադրեր են տվել անգրագետ, բանես մեծ խոսում եք, տեսեք ինչեր են ավարտել, տեսակ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ժողովրդավարության վարկանիշը ամերիկացիների շրջանում կազմում է 39%։ Սա 2025 թվականի հունվարի 20-ին տեղի ունեցած նրա երթմնակալությունից ի վեր նվազագույնին ամենամոտ ցուցանիշն է։ Այս մասին են վկայում հրապարակված հարցման արդյունքները, որ անցկացվել են Reuters գործակալության եւ Ipsos միջազգային ծառայության կողմից։ Ըստ ներկայացված տվյալների հարցվածների միայն 33%-ն է արդյունավետ համարում Թրամփի վարչակազմի տնտեսական կառավարումը։ Լանդհանուրը արտաքին քաղաքականություն հասկացակ ամենացածր ցուցանիշն է եղել, դա այն ցածր մեկել ինքն է եղել մի որոշ ժամանակ առաջ 38%։ Բայց նաև տնտեսական քաղաքականությունը, որ այդքան թմբկահարում է, տեսեք ինչ եմ անում, բայց ոչ մի բան չես անում։ Ուղղակի վնաս ես տալի։ 33%։ Բացի դա այդ ինչքան էլ որ ասում բանը միգրացիոն ոլորտին առնչվող Տրամփի որոշումներին հավանություն են տվել ռեսպոնդենտների 41%-ը, իսկ 52%-ը համաձայն չէ դրանց հետ։ Անկամ այդ որ թմբկահարվում է, որ տեսեք բանը ապօրինի միգրանտների դեմ ոնց ենք պայքարում, եկել են սա մեր երկիր են լծվե, ինչ հասարանց ուզածը, պետք է դուրս անենք, էս անենք, անգամ այդ պարագայում ամերիկացիները հասկանում են, որ դա արդյունավետ բան չի, որ արվում է։ Այնպես որ սա ինչի համար եմ ասում, համարենք ես Երևանից եմ խոսում, այդքան լավ չեմ տիրապետում։ Այս
սոցիոլոգիական հարցումները Ամերիկայում են, չէ՞ անում։ Հեղինակավոր կառույցներ են, չէ՞ անում։ Նրանք էլ չեն տիրապետում։ Ժողովուրդն էլ չի տիրապետում։ Այս ժողովրդի կարծիքն են հարցրել, Հայաստանի ժողովրդին չեն հարցրել։ Բայց ենք ասում, Ժորժ ջան, որ անհանգիստ ենք մեր երկրի համար։ Անհանգիստ ենք նրա համար, որ ինքը կարա դնի հողի արքով աճարքի, վաղը մյուս օրն էլ կանգնեն, ասեն դե ինչ ա եղել, որտեղ Հայաստանը Ռուսաստանի կազմում, չէ, ինչ ա եղել որ։ Ինքն էլ ունի, ասենք, առավելություն, ինքը հզոր երկիր է, ինչ եք բողոքում որ։ Զիջեց Ուկրաինային է, ինչ երաշխիք ունես, որ Հայաստանի հետ կապված այդ պրոբլեմը չի լինելու։ Բլումբերգը հայտնում է, ԱՄՆ-ում մշակում են Ռուսաստանի էներգետիկ հատվածի դեմ պատժամիջոցներ, որոնք կարող են սահմանվել, եթե Ռուսաստանը հրաժարվի ուկրաինական ճգնաժամի կարգավորման առաջարկներից։ Ուշադրություն Բլումբերգը չի ներկայացնում, որ այդպիսի բան պաշտոնյա է ասել։ Պարզապես գցում է շրջանառության մեջ, լսացնել տալիս բոլոր ամբողջ աշխարհին, նաև Ռուսաստանին։ Գործակալության տվյալներով Վաշինգտոնը դիտարկում է մասնավորապես ստվերային նավատորմի նավերի նկատմամբ միջոցները, որոնք օգտագործվում են ռուսական նավթի փոխադրման համար, ինչպես նաև առևտրային ընկերությունների նկատմամբ, որոնք նպաստում են համապատասխան գործարքների անցկացմանը։ Այսինքն սա ակնհայտ շանտաժ է եւ շատ նորմալ է, որ արվում է։ Շատ նորմալ է։ Որովհետև ինչպես տեսնում եք, ռուսները գնալով լկտի անում են։ Էլի առիթ կլինի այսօր էլ վաղն էլ, որովհետև այդքանը մի օրում չեմ հասցնի, որովհետև բաներ կհատուկ պետք է անդրադառնամ, թե Ռուսաստանը ինչ ձևով է խոսում նաև Ամերիկայի հասցեն եւ ինչեր է դնում Ամերիկայի դեմ։ Հա, բայց խնդիրը նա է, որ Ամերիկան էլ հասկանում է, չէ, որ եթե տենց է, հիմա պարզ ասում են, եթե դու չհամաձայնվեցիր, անգամ այս ամեն ինչը քո ներկայացրած պահանջներն է, եթե քո պահանջներին էլ համաձայն չես, ստիպված պետք է անցնեն սանկցիաներ, այս Ռուսաստանի տնտեսությունը խայտառակ վիճակի է։ Խայտառակ վիճակի է եւ այդ ամեն ինչը նրանք ովքեր չեն տեսնում, շատ վատ է որ չեն տեսնում, են չեն ուզում տեսնեն։ Բացի այդ, որ ռազմական հաջողություններ չունեն, շատ լուրջ հարվածներ է հասցնում նրա տնտեսությանը։ Արդեն նույնիսկ չեն կարողանում թաքցնել, որ նույնիսկ բյուջեի կեսը արդեն ծախսում են ռազմական կարիքների համար։ Նույնիսկ եթե դա 40%-ի մոտ է ներկայացված, մնացած ոլորտներից էլ նենց ծախսեր են կրճատում ուղարկում այնտեղ կամ ձևակերպում են նրանց անունով ուղարկում այնտեղ, որ փորձում են դժգոհությունները կանխելու համար Մոսկվայում կենտրոնացնեն ամեն ինչ, մարզերից հավաքեն, բերեն, որ դեֆիցիտ չլինի Մոսկվայում, բենզինի հետ կապված դեֆիցիտ չլինի, ապրանքների հետ կապված դեֆիցիտ չլինի, օդը փակեն, որ գոնե Մոսկվան վտանգ չլինի, որովհետև մոսկովյան խոճապը կարող է շատ լուրջ ցնցում առաջացնի երկրում։ Էնպես չի, չէ՞ որ մարդիկ տեղյակ չեն ինչա կատարում։ Հասկացանք ինտերնետն էլ կփակեք, որ մարդիկ չիմանան, ուր ենք վերադառնում, որ ժամանակն ենք վերադառնում, ու այս ամեն ինչը նրա համար է, որ Դոնբասից մի քանի կիլոմետր հող վերցնեն ու ասեն մենք հաղթեցինք պատերազմում, ժողովուրդ ջան, հաղթել ենք, հա, ու այս խելքին մենք Ռուսաստանի շահերն ենք սպասարկում, հա։ Դուք չեք տեսնում ընտրությունների հետ կապված ռուսամետ ուժերը ինչ կարծիքներ են հայտնում։ Էլի պետք է Ռուսաստանը հետ սերտացնենք, պետք է բազան ավելացնենք մի հատ էլ, պետք է էս անենք, պետք է այն անենք, պետք է այն անենք, չեք լսում դա ժողովուրդ ջան, որ այս մարդիկ համարում են, որ մեր երկրի ապագան դա է։ Ու դա ոնց կարա մեզ չանհանգստացնի։ Բայց իմիջիայլոց Դոնալդ Տրամպը ամենամեծ վնասն է տալիս Ռուսաստանին, մեկ անգամ եւս ասեմ։ Նա հույսով արեց, որպեսի Պուտինը վերջի շնչում դնի ամեն ինչ, որպեսի անի սպանությունների առաջ կանգ չառնի, զոհերի առաջ, նա ծախսերի առաջ կանգ չառնի, որ գոնե մի քիչ առաջ գնա, որ բանակցությունում շահեկան դիրք ունենա։ Իսկ այդ հույսով անելը, հագեցնելու դրան Տրամպին չի հաջողվելու ավարտել այս ամեն ինչը շահեկան Ռուսաստանի համար։ Արդյունքում ստացվել է, որ Ռուսաստանը քանդելուն ինքը նպաստեց, որտեղ ինչքան երկարեց, այնքան Ռուսաստանի ներսից ճաքերը հավանականությունը մեծանալ է, ուրիշ տարբերակ չկա։ Եվ ստացվել է, որ ոնց որ Տրամպը չափից շատ է սիրում Իսրայելին, որը հանգեցրեց նրա մեկուսացման, արդյունքում Իսրայելը ինչ շահեց դեռ չենք տեսնում, բայց Տրամպը ոտը քաշի կտեսնենք, թե ինչ կդնեն գլխին։
Իմ անիմաստեղը տարավ նույնիսկ եվրոպական երկրները, որոնք խոսում էին Իսրայելի անվտանգության իրավունքի մասին, ինքնապաշտպանության իրավունքի մասին, նրանք էլ կամաց երես թեքեցին։ Ինչ շահեց Իսրայելը, որ Գազան ուզում էր դատարկել, նվեր տար Տրամպին ու դա տեղի չունեցավ։ Հիմա նույնը Ռուսաստանի հետ է։ Ինքը չի հասցնելու Ռուսաստանին օգնել, բայց Ռուսաստանին ներքաշելով այս ամեն ինչի մեջ հասցնելու է բավական ծանր վնաս։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հայտարարել է. Ուկրաինայի եվրոպական ուժերը, որոնք ստացել են Եվրոպայի և Միացյալ Նահանգների անվտանգության երաշխիքներ, որոշակի հանգամանքներում կարող են դիմադրել ռուսական ուժերին։ Երաշխավորները պարտավոր կլինեն հետ մղել ռուսական զորքերը հրադադարի պայմանների ցանկացած խախտման դեպքում։ Մենք կապահով ենք ապառազմականացված գոտի պատերազմող կողմերի միջև և ավելի կոնկրետ լինելու համար մենք նաև կգործենք համապատասխան ռուսական ներխուժումների և հարձակումների դեմ։ Մենք դեռ դրան չենք հասել, նշել է Գերմանիայի կանցլերը։ Իսկ հիմա նայենք Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է. Ուկրաինայի համար ամուր երաշխիքները դա Եվրամիության երաշխիքներն են։ Սա հատուկ ուզում եմ ընդգծել ի գիտություն մեր հասարակության ու մեր իշխանությունների Եվրամիության երաշխիքներն են, անվտանգությանն է։ Հիմա նայեք, Ուկրաինայի տնտեսական անվտանգության երաշխիքներ և անդամակցություն Եվրամիությանը, տնտեսական անվտանգությունից բացի, հիմա շարունակությունն նայենք։ Մենք այս ամենը դիտարկում ենք որպես անվտանգության երաշխիքների ամբողջություն և կարծում ենք, որ եթե մեր գործընկերները պատրաստ են աջակցել Ուկրաինայի անվտանգության երաշխիքներին, ապա մեր դիրքորոշումն այն է, որ մեր գործընկերները կաջակցեն մեր անդամակցությանը Եվրամիությանը։ Ես չեմ կարող ասել, թե երբ կամ ինչ այլ պայմաններ կարող են լինել, բայց սա մեր և իդեպ մեր շատ գործընկերների շրջանակային ըմբռնումն է անվտանգության երաշխիքների վերաբերյալ, նշել է Զելենսկին։ Պատերազմի մեջ հայտնված երկիրը համարում է, որ Եվրամիությունը, որը տնտեսական տիրույթ է, Եվրամիության անդամակցությունը դա անվտանգային երաշխիք է։ Մեզ ճղում ենք, ասում ենք, ժողովուրդ ջան, բավական է, մենք Եվրամիությանը հայտ ներկայացնենք, դրա հետ մեկտեղ լուծելու ենք նաև անվտանգության հարցը։ Ու մի մտածեք, որ դա անպայման ՆԱՏՕ-ն է։ Մենք այո պետք է ասենք Եվրամիությանը և ՆԱՏՕ-ին անդամակցությունը միասին պետք է ասենք։ Հայաստանը ցանկանում է դիմել Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամ, բայց եթե նույնիսկ մինչև ՆԱՏՕ-ին հասնելը, որը որ որոշակի ժամանակային խնդիրներ է, որոշակի նորմատիվ հնարավորություններ է եւ այլ, կամ կարող է շատ ծանր տանի, հատկապես ենթադրենք Իրանը, որ մենք չենք ցանկանում գնալ առճակատման, դա կոմպրոմիսային տարբերակ է, որ Եվրամիության անդամակցելով նրանք ասում են մեր անդամ պետությանը նաև տանք անվտանգային երաշխիքներ, ոնց կարա Եվրամիության անդամ պետությունը անվտանգ չլինել։ Սա է։ Ու հարցը նա չի, որ դու Եվրամիության անդամ կարող է չդառնաս մի տարում կամ 2 տարում կամ 5 տարում։ Հարցը նա է, բավական է այդ քայլը գցես, այդ ուղղությամբ քայլ անես, դու այդ երաշխիքը ավտոմատ կերպով ասում ես Եվրամիության ազդեցիկ պետություններ, առաջին հերթին եռյակը, Մեծ Բրիտանիան իհարկե Եվրամիության անդամ չի, բայց ավելի սերտ է համագործակցում, քան մյուսները։ Եվրոեռյակին կարող ես դիմել Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, Գերմանիա եւ ասես մնացած բոլորի հետ ճշտենք, ինչու եմ ասում, որ Եվրամիությունը շատ որոշումներ կայացնում է կոնսենսուսով, որ անգամ այդ կոնսենսուսի խնդիրները չունենաս։ Այն կամավորների ջոկատը ավելի մեծ հնարավորություն է ստեղծում, քան Եվրամիության ձևաչափը, որտեղ նրանց մեջ մտնում են նաեւ Կանադա, Ճապոնիա, Հարավային Կորեա, Ավստրալիա, Նոր Զելանդիա եւ այլն։ Էնպես որ մեկ անգամ եւս հատուկ ընդգծում եմ, որ այդ պատերազմի մեջ ներքաշված Զելենսկին ասում է տվեք Եվրամիության անդամակցության հնարավորություն, դա հավասարազոր է անվտանգության երաշխիքի։ Չի հասկանում, ինչի մասին է խոսում։ Նիդերլանդների պաշտպանության նախարար Ռուբեն Բլեկերմանսը հայտարարել է. Ես հայտարարում եմ մեր վերջին աջակցության մասին Ուկրաինային 700 միլիոն եվրո անօդաչու թռչող սարքերի և 250 միլիոն եվրո ամերիկյան զենքի համար։
Մենք բոլորս պետք է ակտիվացնենք մեր ջանքերը Ուկրաինայի բանակցային դիրքը ամրապնդելու համար։ Նախարարը հավելել է, որ աջակցություն տրամադրելու որոշումը կայացվել է չնայած դիվանագիտական ոլորտում զգալի առաջընթացին, քանի որ հակամարտությունը դեռ չի ավարտվել և Ուկրաինան մեր ռազմական օգնության կարիքն ունի։ Այսինքն, եթե նույնիսկ Դոնալդ Տրամփն ասում է, որ պատերազմը կարող է ավարտվել շատ կարճ ժամանակում, նույնիսկ չեք պատկերացնի ինչ արագությամբ, եվրոպական երկրները չեն ասում, դե լավ, դե որ հեսա Տրամփը վերջապես արդեն գնում է պատերազմն ավարտելու, էլ ինչի նորից փող տանք։ Ընդհակառակը, որ պահին Տրամփն ասում է պատերազմը ավարտը մոտ է, Եվրոպայից ավելի ակտիվ ձևով ասում են, պետք է մենք ֆինանսավորենք, պետք է մենք անենք։ Այսինքն, որ չպետք է մենակ թողենք Ուկրաինային, բա որ Տրամփը ձգձգեց, բա որ Տրամփը գնաց նորից նստեց հողի ու փողի բազար արեց ռուսների հետ։ Այսինքն սա էլ ճնշման ձև է, աջակցություն Ուկրաինային, ճնշում Ամերիկային։ Սպիտակ տան աշխատակազմի ղեկավար Սյուզի Ուայլսը հայտարարել է, ԱՄՆ նախագահ Դոնալդ Տրամփը չի հավատում, որ Կրեմլի առաջնորդ Վլադիմիր Պուտինը խաղաղություն է ուզում։ Նա կարծում է, որ ռուս բռնապետը վերջին հաշվով մտադիր է գրավել ամբողջ Ուկրաինան։ Իհարկե սա ընդհանուր կտորներով հավաքած մի հատ կարծիք էր ներկայացված, որի մեջ իհարկե ինքը այս կարծիքը հայտնել է։ Բայց հարցը նա չի, թե ինքը հիմա կասի ես ուղիղ տենց նկատունի, հարցը նա է, որ մենք էլ ենք հասկանում, որ Դոնալդ Տրամփն էլ է հասկանում, որ Ռուսաստանը խաղաղություն չի ցանկանում։ Ինքը նույնիսկ ցանկանում է Ռուսաստանին ասել, լավ, բեր մի բան տամ, բավարարվի, պատերազմը դադարեցնենք, որովհետև չես դիմանալու այդ պատերազմ։ Գլուխդ գովը ասա, հաղթել եմ, ինչ-որ բաներ արա, որպեսզի չքանդվի քո պետությունը կամ քեզ գահանկետ չանեն։ Ինչ-որ ձևով կանգնացնեն, որպեսզի Տրամփը մնա։ Բանը ներողություն, Պուտինը մնա։ Բայց մեկը Տրամփը հո հասկանում է, հո իր ադմինիստրացիան էլ հասկանում է ինչա կատարվում, որ Ռուսաստանը խաղաղություն որ ուզեց, ինչ անելու այդ խաղաղությամբ։ Ժողովրդին այս վիճակում ոնց է դուրս բերելու։ Ձմեռվա կեսին ասենք, ենթադրենք, ասեց Ջորջ ջան, մենք զինադադար ունենք կամ խաղաղություն ունենք։ Ոնց է պահելու այդ ժողովրդը։ Հիմա մթության մեջ են շատ բնակավայրեր։ Ինչ այդ Ամերիկան դրա մասին չգիտի։ Ամերիկայի արբանյակները ֆռում են, տոն արտուն գիտի, թե որտեղ խոսանք չունեն։ Չգիտի։ Տեղյակ չեն այդ ամեն ինչից։ Սա նշանակում է, որ Դոնալդ Տրամփը լավ էլ հասկանում է Պուտինի վիճակը։ Պարզապես ինքը մտածում է, որ գործարքի առումով թուլացած Պուտինը շատ հարմար է, որ ինչ որտեղ ինչքան Ուկրաինայի հաշվին իրան զիջենք, այդքան Ռուսաստանից կփոկենք բիզնես հնարավորություններ, բայց դա չի աշխատելու, ժողովուրդ ջան, էդ էլ ուղղակի ասեմ, որ դա արդյունավետ չի լինելու։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը հայտարարել է. Արժույթի միջազգային հիմնադրամը եւ մեր գնահատականները ցույց են տալիս, որ Ուկրաինայի կարիքները 2026-27 թվականներին կազմում է մոտ 137 միլիարդ եվրո։ Եվրոպան պետք է ծածկի 2/3-ը կամ 90 միլիարդ եվրո, եւ խոսքը միայն թվերի մասին չէ, խոսքը վերաբերում է Ուկրաինայի կարողության ամրապնդմանը, ապահովելու իրական խաղաղություն, որն արդար է, կայուն եւ պաշտպանում է Ուկրաինան եւ հետեւաբար Եվրոպան, եւ խոսքը նաեւ Ռուսաստանի համար ռազմական ծախսերի ավելացման մասին է։ Այսինքն մենք փողը տանք, Ռուսաստանը դնի, մենք փողը տանք, Ռուսաստանը դնի, Ռուսաստանը քանդվի։ Այն ինչ որ արվեց Ռոնալդ Ռեյգանի ժամանակ։ Չնայած Ռուսաստանը խորհրդային միությունը քանդվեց իր փոխնախագահի, որը հետագայում նախագահ դարձավ Ջորջ Բուշ ավագի օրոք, բայց հենց այդ ձևով առաջ քաշում արեն խորհրդային միությանը։ Այսինքն մենք դնում ենք, դու դնում ես, մենք դնում ենք, դու դնում ես, դու քանդվում ես։ Հիմա այսօր ասում եմ Ռուսաստանին ճնշելու լավագույն ձևը մենք ավելի շատ փող կարանք դնենք, քան Ռուսաստանը։ Մենք դնում ենք, ինքը դնում է, ինքը քանդվում է։ Ու չի էլ թաքցնում, թե ինչ են անում։ Ահա թե ինչու ես առաջարկեցի Ուրսուլա ֆոն դեր Լեյենն ասում։
Երկու տարբերակ առաջիկա Եվրոպական խորհրդի համար։ Մեկը հիմնված ակտիվների, մյուսը Եվրամիության վարկերի վրա, եւ մենք պետք է որոշենք, թե որ ուղղությամբ ենք ուզում գնալ, որ ճանապարհով ենք ուզում գնալ, ասել է Ուրսուլա ֆոն դեր Լեյենը։ Իդեպ ասենք նաեւ մի բան, որ կոնգրեսը որոշում ընդունեց եւ ձևակերպումը չի կարեւոր, թե ինչ ձևով, բայց պարզ ցույց տվեց, որ Դոնալդ Տրամփ քեզ առանց մեր այդ համաձայնության դու չես կարող Ուկրաինան վաճառել։ Այսինքն օրինագծի անունը դա չի, բայց ուզում եմ ասել պարզ ասած մենք քեզ չենք թողում Ուկրաինան վաճառես, միանձնյա դնես, չկա տենց բան, որ մենք չորոշենք եւ դու դա կարողանաս անես։ Այսինքն դրանով նաեւ ցույց տվեցի, որ կսահմանափակեն իր լիազորությունը, ոչ թե սահմանափակեն լիազորությունը, ինքն է անդադ փորձում իր լիազորությունը գերազանցել։ Ու ասում են տենց չենք թողելու։ Բայց դա այն դեպքում, երբ որ ինքը մեծամասնություն ունի կոնգրեսում։ ԱՄՆ-նախագահ Դոնալդ Տրամփը հայտարարել է. այսօր ես կարգադրում եմ շրջափակել բոլոր պատժամիջոցների տակ գտնվող նավթային լցանավերը, որոնք փորձում են մուտք գործել Վենեսուելա եւ դուրս գալ այնտեղից։ Վենեսուելայի կառավարությունը պատասխանել է Տրամփի շրջափակման որոշումը, հայտարարելով լիովին իռացիոնալ եւ առևտրի ու նավարկության ազատության խախտում։ Հիմա ուշադրություն դարձրեք։ Այս վերջի ընթացքում, այս վերջերս կորացեց, չէ՞ Սերգեյ Լավրովը Ռուսաստանի արտգործնախարարը ծպտունը դուրս չէր գալիս, մանավանդ ասում են կարող է Պուտինը գործից անելա, կարող է գլուխը կերելա։ Հիմա բլբուլա կտրե Ժորժ ջան, օրը այնքան բան է ասում, ստիպած երկու մասի են բաժանել, որ մի մասն էլ վաղը ասեմ, որ այդքանը անդադ չասեմ Լավրով։ Հիմա մի հատ էլ Լավրովը նայեք Վենեսուելայի հետ կապված ոնց է սաստում Ամերիկային, բայց ճիշտ է անում, ով է լեզու դրել իրանց բերանը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է. Պենտագոնի ռազմատենչ հայտարարությունները, որ Կարիբյան ավազանում քաղաքացիական նավերը առանց դատավարության խորտակելու անօրինական գործողություններից բացի, այսինքն Ամերիկայի պաշտպանության նախարարության գործողությունները համարում անօրինական։ Նրանք նաև ցամաքային գործողություն են պլանավորում Վենեսուելայում։ Այս ամենը իհարկե խաթարում է այն հույսերը, որ համաձայնության կարելի է հասնել միջազգային ասպարեզում ուժերի ներկայիս հավասարակշռության շրջանակներում, նշել է Լավրովը, չի ասում է Վենեսուելայի հետ։ Նա ասում է աշխարհում համաձայնության կարելի է հասնել միջազգային ասպարեզում ուժերի ներկայիս հավասարակշռության շրջանակներում, այսինքն դա խաթարում է Ամերիկան։ Այսինքն Ամերիկային ասում է Վենեսուելան մերն է։ Դու չես կարա Վենեսուելային կպնես։ Եթե դու Վենեսուելային կպնում ես, մեր հետ չես կարա պայմանավորվես, որ մենք աշխարհը նորմալ բաժանենք, այդ մերն է։ Հարցը նա չի Վենեսուելային կարա Ռուսաստանը պահի թե չէ։ Հարցը նա է Ռուսաստանը իրան իրավունք է վերապահում, ասի, եթե դու եկել ես Ուկրաինայում, այսինքն իմ ուզածը չես տալիս, ուրեմն իմացի ես քեզ կստիպեմ, որ դու Վենեսուելայի հետ տենց չվարվես։ Որտեղից է Ռուսաստանի սենց համարձակությունը։ Ով տված կլի այդ համարձակությունը։ Կարող է մի հատ մտածենք այդ ուղղությամբ։ Մի բան ուղղակի մի հատ արագ ասեմ, Facebook-ը մի բան հիշացրեց, այսօր էլ արդիական է շատ ոստիկանության կամայականությունների հետ կապված շատ դժգոհություններ են, մի մասը տեղին, մի մասը անտեղին, մի մասը շահարկվում է, մի մասը ճիշտ եւ այլ, բայց այդ ամեն ինչը որտեղից է գալիս, այդ ամեն ինչի վրով մենք անցել ենք, այդ ամեն ինչը տեսել ենք, եթե նույնիսկ մենք ենք մոռանում, գոնե Facebook-ը հիշացնում, ասում է չմոռանաք ժողովուրդ ջան, ինչի մեջով ենք անցել, էլի մենք այսօրվա առասնել ենք քննադատում, նախկինն էլ ժամանակին են քննադատել իրանց ժամանակ, բայց երբ որ նախկինները իրանց սրբի տեղ են դնում, արդեն չենք դիմանում, էլի։ Եթե մենք էլ մոռացած ենք ելնում, Ցուկերբերգն ասում են, գերլա մի հատ հիշի թե վախտին ինչ ես ասել, այդ օրվա իշխանության հասցեին։ Սա վերաբերում է Սերժ Սարգսյանի ժամանակներին, 2014 թվական դեկտեմբեր։ Երբ Հայաստանը ղեկավարում է Ղարաբաղյան պատերազմի պահեստապետը։ Ինչի եմ ես Սերժ Սարգսյանին այդպես կոչել, որովհետև Ղարաբաղի պատերազմի թեժ ժամանակ, այն որ խաղեր էր տալիս ինքը դե Նարիմանովներ շատ գիտեին Նարիմանովնա, թե չէ գործակալա, դա է պատճառը, թե ինչ հասկացել են, որ խաղեր տալի, թևից բռնել էին, դուրս էին գցել Ղարաբաղից։ Գնացել էր Մոսկվա, այնտեղից ապրանքի մատակարարման հարցերով էր զբաղվում։
որից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը բերեց Հայաստան, դե որովհետև ոնց կարա, մի գործակալ էլ Լևոն Տեր-Պետրոսյանն էր, գործակալը գործակալին հերվից է տեսնում, չէ՞, ինչպես հայտնի արտահայտություններ, ձկնորսը ձկնորսին հերվից է տեսնում, Մոսկվայից ասեն, ընկեր, քեզ տեղ մենք կարևոր կադրեր ունենք, որ պետք է տանես մեր կադրերին քու մոտ, Քոչարյանին, Սերժ Սարգսյանին։ Հիմա նայեցինք, այսինքն իմացաք, թե ինչի համար էր ինքը պատերազմի պահեստապետ, որովհետև պատերազմի լավ ժամանակ գնացել էր մատակարարումներով էր զբաղվում, այն էլ Մոսկվայից։ Վերջին օրերի արտառոց դեպքերից, եթե երկուսի պարագայում դեռ չունենք բացահայտումներ, Արամ Մանուկյանի և Սուրեն Սարգսյանի, այն ծեծելու բանի հետ կապված դեռ այդ վաղ բացահայտումներ չկար, ապա ազատամարտիկներ Մանվել Եղազարյանի ու Ռազմիկ Պետրոսյանի դեպքում կա Բարձրաստիճան պաշտոնյայի ՀՀ ոստիկանապետ, ոստիկանության զորքերի հրամանատար Լևոն Երանոսյանի ինքնախոստովանական ցուցմունք հոխորտանքն այն մասին, թե ով Սերժ Սարգսյանին բան ուզենա ասելու, ինքը նրա ականջները շանթուլի պես կկտրի։ Պաշտոնյանը ասում։ Դրանով պարզորոշ բացահայտելով, որ ազատամարտիկների դեմ բռնության կիրառումը տեղի է ունեցել իր հանձնարարությամբ։ Հիմա յուրաքանչյուրն իրեն հարց պետք է տա. ով է մեղավոր, ում էր ձեռնտու, ինչ է լինելու սրանից հետո, բայց ամենից շատ ինքներս մեզ պետք է հարց տանք։ Այս երբ իջանք այս մակարդակին, երբ երկրում այն աստիճանի արժեզրկվեց իսկական կռվողի կերպարը, որ ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյան ազատամարտիկներին ծեծի ենթարկելու հրաման տալուց հետո հիմա էլ ականջները կտրելով է սպառնում։ Այն, որ մեր հասարակությունը մեղմ ասած այնքան էլ չի վստահում ոստիկանությանը, նրան դիտարկելով որպես օրվա իշխանության չագուչ, այդ մուրճով, որ Փաշինյանը ման է գալի, այդ մուրճը այն վաղտել են իշխանության ձեռներ, մի զարմանալի բան չէր, ուղղակի չագուչ եմ գրել չակերտների մեջ, նորություն չէ, նրան դիտարկելով որպես օրվա իշխանության չագուչ նորություն չէ, բայց ոչ մի անգամ այսպես թատերականացված ձևով չեն փորձել ոստիկանից սրբի կերպար կերտել ու հասարակության մեջ արհեստական ձևով, եթե չասենք բռնի կերպով, ոստիկանության հանդեպ վստահություն սերմանելու փորձեր արել։ Դրան զուգահեռ այսպես լկտի ձևով տղայական լեքսիկոնով հրապարակավ հանդես եկել ու անպատիժ մնացել։ Իհարկե հիմա էլ է տենց, որովհետև դե գիտենք Սերժ Սարգսյանից Նիկոլ Փաշինյանը ոչ միայն իշխանությունը ժառանգեց, այլ նաև ժառանգեց նրա մեթոդները։ Կարճ ժամանակ հետո այդ ամեն ինչը ջրիերես դուրս եկավ, որ ինքը չունի որևէ ծրագիր երկրի կառավարման։ Ինքը ուղղակի այն ինչ որ տեղյակ է, այն ինչ որ ինքը սպասարկում էր Սերժ Սարգսյանի շահերը ընդդիմություն աշխատելով, այդտեղից է, ինչ էլ իմացել է, այդտեղից է իմացել։ Ինքը 7.5 տարվա մեջ անգամ չունի հայեցակարգ երկրի զարգացման, չունի ուղղակի։ Իսկ հիմա լրջագույն քննություն պետք է հանձնի առաջին հերթին հենց Սերժ Սարգսյանը, քանի որ գաղտնիք չէ, ոստիկանությունն իր ուղղակի ենթակայության տակ է եւ միայն ձևականորեն է կառավարությանն առընթեր։ Եթե Սարգսյանը պաշտոնանք չանի փոխ ոստիկանապետին, կնշանակի նա քաջալերում է ինքնադատաստանը, այն էլ պաշտոնյաների ձեռքով իրականացրած։ Իսկ դրանով երկրում հիմք է դրվելու քաղաքացիական բախումների, հասարակական բոլոր մակարդակներում ինքնադատաստանների շքերթի։ Այսօր էլ պակաս չի, չէ՞ ինքնադատաստանների շքերթը, եթե արդեն մտածում են, որ ոստիկանությունը օրվա իշխանությանն է ծառայում։ Շատ բան է փոխվել 2014-ից մինչև 25 թվականի դեկտեմբեր, ժողովուրդ ջան։ Եթե սա անպատիժ մնա, ստացվում է, որ Սարգսյանը հասարակությանն ասում է, որ իրեն բան ասողի ականջները կտրելու թույլտվություն է տրված։ Սա հանդուրժենք, վաղն էլ կպարզվի, որ արդեն իրեն բացառապես քաղաքական լեքսիկոնով քննադատողների ականջներն են վտանգի տակ հայտնվել։ Ցավոք սա ոստիկանությունում արդեն արմատավորվող տղայական հարաբերությունների միակ դեպքը չէ։ Երբ օրեր առաջ ոստիկանապետը հայտարարեց, այն ոստիկանապետն էր, այս էլ ոստիկանապետն է, Սերժ Սարգսյանի ժամանակ։ Երբ օրեր առաջ ոստիկանապետը հայտարարեց, որ եթե Գագիկ Ծառուկյանը նախագահ դառնա, ապա ինքը կլինի նախագահների նախագահ։ Սա ինչ է, ականջ կտրելուց ավելի վատ չէ, ավելի ծանր մակարդակի տղայական պահվածք հնարավոր է։
Ծառուկյանը որպես քաղաքական ուժի առաջնորդ կարող է հավակնություններ ունենալ դառնալու երկրի նախագահ, ու եթե ընտրություններում հաղթի, ուրեմն կդառնա։ Ինչ է նշանակում ես էլ կլինեմ նախագահների նախագահ։ Այսինքն ոչ սահմանադրական կարգ կհաստատվի երկրում ու իշխանությունը չի հանձնվի հաղթած նախագահին, թե հաղթողը պետք է ենթարկվի ոստիկանապետին։ Իսկ եթե ոստիկանապետը գտնում է, որ ինքն էլ կարող է ընտրություններում հաղթել ու նախագահ դառնալ, ապա հաղթելու դեպքում ինքը կլինի, այլ ոչ թե մեկ ուրիշը։ Էլ ինչ նախագահների նախագահի մասին է խոսքը։ Սա ինչ շահինշահի նոր պաշտոն է կամ արքայած արքայի։ Փաստորեն պատկերացնեք ոստիկանապետը, ասում ոնց թե ինքը կապ չունի Գագիկ Ծառուկյանին կհամարեք արժանի թե ոչ արժանի։ Կուսակցություններն են գնում ընտրության, կուսակցություններն են հաղթում, գալիս իշխանություն ձևավորում։ Եթե ժողովուրդը ձայն կտա, չի տա, չի տա։ Ինչ է նշանակում ոստիկանապետը կանգնի ասի, եթե ժողովուրդը ձայն տա, ես պետք է լինեմ իր ղեկավարը։ Դու պետք է օրենք պաշտպանեիր։ Փաստորեն Սարգսյանը տեսնելով, որ չի կարողանում սահմանադրական փոփոխությունների հարցում համոզել ընդդիմադիր դաշտի ազդեցիկ ուժերին ու հատկապես ԲՀԿ-ին, աջակցել իրեն այդ հարցում արդեն որերորդ անգամ հետաձգում է իր վերջնական տեսակետի հրապարակումը, այս անգամ էլ մինչև եկող տարվա մարտ ամիս։ Հիշում եք, փետրվարին էլ հարձակվեցին, մի հատ նիստ արեցին, կալանավորեցին ԲՀԿ-ից եւ այլ, լիք ամենաշատ իրանից էր վախում, որ բազմամարդեր կարող էր հարցեր լուծել։ Բայց փաստը նա էր, որ ինքը արդեն նրան նախապատրաստական ամեն ինչ արեց։ Իսկ այդ ժամանակն արդեն կօգտագործի, մինչև մարտ էր ինքը ասել, այն փետրվարին սկսեց հարձակումը, արդեն օգտագործել է ոստիկանության միջով հասարակության նահաբեկելու համար, որպեսզի ստիպված հաշտվենք իշխանությունը Սարգսյանի կողմից բռնազավթելու մտքի հետ։ Վստահ եմ, որ ոչինչ էլ չի ստացվելու նրա մոտ, որ սա միանգամայն հակառակ արդյունք է տալու վերջին բոլշևիկի հանդեպ դժգոհությունը հասցնելով գագաթնակետին։ Դե հիշում եք վերջին բոլշևիկ արտահայտությունն էլ Սերժ Սարգսյանն է վերաբերում։ Ու երբ տեսնում եմ, թե մեր փառապանծ ազատամարտիկների հետ ինչպես են վարվում, կարծում եմ ճիշտ եմ բնութագրել, թե ինչու, եւ որ Հայաստանը ղեկավարում է Արցախյան պատերազմի պահեստապետը։ Այսինքն սա նրա համար, հարգելիներս, որ դուք պատկերացնեք, թե ինչ մթնոլորտից ենք եկել, որ 2014 թվականին արդեն այդ պայթյունավտանգ իրավիճակներ։ Ուղղակի Նիկոլ Փաշինյանը գլխապատառ ընկավ, ասեց ես ընդդիմության դեմ ընդդիմություն կաշխատեմ, իշխանությանը կպաշտպանեմ, եկավ ձևավորեցին ելք դաշինքը բերեցին խորհրդարան, որ էսա իրական ընդդիմությունը, մնացածն էլ արդեն գիտեք ինչա կատարվել։ Այսինքն ուզում եմ ասել, մենք այս ամեն ինչի մեջով ենք անցել, պարբերաբար անդրադառնալը այնուամենայնիվ պետք է, որ հանկարծ որևէ մեկը իրան սրբի տեղ չդնի, թե ոնց եղավ, որ իշխանությունը ասենց փոխվեց, ժողովուրդը փողոց լցվեց։ Ձեզանից զզված, բա ինչ պետք է աներ։ Թե լավ, այսօր այսքանը, եթե հավանեցիք, սեղմեք լայք կոճակը, բաժանորդագրվեք Էդվարդ Անտինյան YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։